Բանավանսյան բարև ձեզ, այսօրվա օրակարգին քվեարկելու եք, ինչպես եք քվեարկելու, ինչ է սպասվում? Եթե ոնց որ նախորդ օրակարգի պես եթե եղավ նույնությամբ, ինչ որ մենք ստեղ քվեարկել ենք, ես դեմ եմ քվեարկելու, որովհետև արդեն իսկ ես այդ օրակարգին քվեարկել եմ դեմ, հիմա եթե չեմ կարող հասկանամ ինչ պետք է լինի, որ ես կոմ քվեարկեմ, այն բանի շուրջ, որ ինչին ես արդեն քվեարկել եմ։ Բան Հովանեսյան, ասում են ինչ-որ հիմնավորումներ են ձեզ ներկայացրել, թե ինչու են հատկապես միայն մարզի դատավորներին ծանոթություններ ուղարկել այս մասով։ Ինչ չի բավարարում այդ հիմնավորումները, դա այդ հիմնավորումները նույնությամբ նախորդ ժողովի ժամանակ մենք ստեղ քննարկեցինք, և այդ հիմնավորումներով հանդերձ դատավորների ընդհանուր ժողովը այդ օրակարգը չհաստատեց։ Այսինքն մենք հասկացանք, եթե այդ հիմնավորումները բավարար լինեին, ինձ թվում է այդ օրակարգը կհաստատվեր և մենք կանցնեինք առաջ, բայց այդ հիմնավորումները նախորդ անգամ էլ կար։ Եվ դատավորների ընդհանուր ժողովը որոշեց, որ ոչ, տեղերի հետ կապված ԲԴԽ անդամների, թե որտեղ ընտրությունը ինչպես պետք է լինի, ում պետք է ծանոթություն, պետք է ընդհանուր ժողովը որոշի այսուհետ, ոչ թե դատական դեպարտամենտը։ Եվ այդ օրակարգը մենք չհաստատեցինք, որպեսզի այդ ուղղությամբ մենք ինչ-որ քայլեր ձեռնարկենք։ Հիմա եթե նույնությամբ նույն օրակարգը պետք է լինի, իմ համար իսկականից անհասկանալի է։ Համարտած եք ասում են, որ պիտի մարզից է լինի, որ խնդիրները մարզային դատարանների բերվի ԲԴԽ և նաև դատ։ Ես ստեղ ոչ թե, Ժողովուրդ ջան, ճիշտ հասկացեք, ստեղ ոչ թե մենք խոսում ենք, որ մարզերից պետք է չեն, չէ, կարող է լինել, բայց դա պետք է մենք դատավորները քննարկեն, դատավորների ընդհանուր ժողովը որոշի, որ տեղ նա այսուհետ ազատվելու, օրինակի համար չգիտեմ, պարոն Մակյանի տեղը հիմա որ տեղ նա, մյուսինը որն է, այսինքն էլի թող լինի մարզը, բայց մենք որոշենք, ոչ թե մենք չորոշենք, ժողովը որոշի։ Եվ նաև շատ կարևոր է այսօր տեսնենք օրակարգում լինելու է այն հարցը, որը որ կար հետկանչի ինստիտուտը, ես ունեմ տեղեկություն, որ չկա, բայց պետք է, որ այդ հարցն է քննարկեն։ Շնորհակալ եմ։